կործանելու է եւ Արցախը, եւ Հայաստանը։ Այս խոսքերը արտասանել է Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանի հրաժարական տալու օրը՝ 2018 թվականի ապրիլի 23-ին, եթե չեմ սխալվում։ Նիկոլ Փաշինյանի մասին է ասել։ Բառացի մեջբերեմ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը։ Նա ասել է. «Ես աշխարհի ամենադժբախտ մարդն եմ, որովհետև իշխանության է գալիս մի մարդ, որը կործանելու է եւ Արցախը, եւ Հայաստանը»։ Անցել է 8 տարի 4 ամիս։ Արցախը ամբողջությամբ հայաթափվել է։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանին հավատացողները, նրա աջակիցները ասում են.